Եզրագծից այն կողմ հայտնված մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր թոք շոուին եւ դիտում եք կիսաբաց լուսամուտները։ 2014 թվական հունվարի 4 Մանուկյանների ընտանիքում այսօրն արդեն կհիշվի միայն արցունքով ու դառնությամբ։ 23-ամյա Անի Մանուկյանը մոր եւ քույրերի հետ մեկնեց Սիսիան։ Հարազատների մտքով անգամ չէր անցնի, որ Անին արդեն անվերադարձ կմնա Սիսիանում ու միայն նրա շիրմաքարին այցի կգնան։ Հարազատներն Անին գտան տան այգում ծառից կախված։ Ինչն է դրդել 23-ամյա աղջկան վերջ տալ կյանքին։ Ում են մեղադրում Անիի ծնողները դստեր մահվան հարցում։ Ուր է տանում այս պատմության կծիկը եւ ինչ են փաստում Անիի թողած երկու իրարամերժ գրությունները։ Կիմանաք երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Հետ մահու գրություն կիսաբաց լուսամուտներից ներս։ Երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում արդեն Տիկին Նունենը, բարի երեկո Տիկին Նունե, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, ընդունեք մեր բոլորի խորը ցավակցական խոսքերը։ Եվ այսպես փորձենք հասկանալ, ինչ է տեղի ունեցել եւ ինչու, եթե առաջին դեպքում չհաջողեց, ապա երկրորդ դեպքում իրականում խլեց կյանքը։ Դեկտեմբերի 30 դուք ցանկություն ունեիք երեխաների հետ, ձեր երեք աղջիկների հետ գնալ Սիսիան ամանորի տոներն այնտեղ նշելու համար բարեկամների, հայրիկի, քույրերի հետ։ Ամեն տարի է ավանդույթ է, որ դուք Սիսիանում եք դիմավորում նոր տարին։ Թե այս տարի տան մեջ մենք հանգիստ չենք ապրում, մնում ենք ինչ։ Անցյալ տարի էլ են մի տարին էլ տենց գնում ենք մերոնց տուն, էլ իմ հայրական տունն է, իրանք իմ քրոջը, իմ հորս, բոլորին սիրում են, քրոջը ամուսնուն երեխեքին։ Մի բան ասեմ, Հրաշ ջան, ամառը որը սկսվավ, ես ասի Անի ջան, արի լուսնեին վեկալ, գնա գյուղ էլի մի քիչ կհանգստանաք։ Չէ, մամ, ես հավես չունեմ, չեմ գնում։ Չեկա, ոնց արեցի, իմ արցակուրտն եղավ։ Ասի լավ, գոնե հիմա գնանք, բա չէ։ Բայց այս տարի, այս նոր տարվա տակը, հլը 10 օր կար։ Մամ, երբ հաքո վերջի օրը աշխատանքի բան, պտի անպայման գնանք։ Եկել ինձ ասեց, գիտես, ասում է Ռոզա տատին, ասել է, դե Անի ջան, ամեն ինչ պատրաստել եմ, էլի, մնա հետս նոր տարի արա, չէ, բայց ես պտի գամ, ես շուտ արա, մամ, վերջի օրը։ Հա, այտենց ամսի 30-ին, ճիշտ ասած, այդ տաքսու վարորդի հետ խոսացել էինք, հա, մի հատ էլ պետք է ուղևոր գար, չէր եկե, հա, նստան գնաց երրորդ մաս կանգնա մի քանի ժամանակ, որ մի ուղևոր էլ գա, ես նույնիսկ կտե ասա երեխե, եկեք հիշնենք տուն գնանք, Անին ասենց նստավ մեջը, նստած էր, ես հեռախոսը անընդհատ այդ բաները, ասում է, ինչ ա մտել ես դրա մեջ, հետ ինչ ա, քեզ ինչ ապագայա, ասում է, մի չեք հետ հանգ, մեզ ոնց որ ձեռ առնի, իրեք երեխեն բերել եմ մի ուղևորի համար, գոնե ինքը վեր, չէ մամ, արի մենք փող դնենք ամենքս, ինքը այդ մի ուղևորի տեղն էլ բան անի, մեզի տանի անպայման Սիսիան, ես նույնիսկ իջա տաքսուց, մի քիչ են անցում մի տակը, բան ասի երևի իրանք էլ իշնեն, էլի ոնց որ էսենց սրտիս մի տեսակ ուրիշ մի տեսակ, չգիտեմ, ինչ էի զգում։ Հա, հետո իջա, մեկ էլ նարեն զանգեց, մամ, հետ արի, արդեն շարժվում ա, եկա նստա, ճիշտ ասած, հետո եկավ գործարանային մոտ կանգնեց, մի ուղևոր էլ վերցեց, եկանք, այտենց գնացինք, հասանք տեղ, դե գնում եմ, հա, մինչև այդ մոքիս օգնեմ, նույնիսկ մեր տանն ինձ սենց համ, ասում ա, հավաքում ենք, հետում ենք, մաման, դե վաբշե ընդհանրապես գործ չես անում, ասի դես դե այդ աշխատում եմ, գալիս եմ տուն, հոգնում եմ, էն էլ իմ հոր տունն ա, ոչ մոտ կանեղան, հա, դե ինքը որ ավարտել ա, այդ բանը, դպրոցը, հետո այդ կոսմետոլոգիայի ակունցի բժշկական քոլեջը, Սպաղունքն ինչ էր առօրյա։ Տունը, ինքը ընդհանրապես տնից չես սիրում դու զգալ այդքան, շփվել։ Հազարից մեկ տեղ էթ այ ասում էի, արի այդանք չէր գալի։ Ինչի՞ չէր աշխատում։ Չկար աշխատանք, թե ուղղակի օրեն։ Մի քանի տեղ, հա, սենց բան արեցինք, հետո ինքը ոնց որ մի տեսակ որ պարփակվում էր մեջը, հետո Լուսինեի սեր նայում, երեխուս էր նայում,
ես որ աշխատում էի հիմնական, այդ երեխուն ինքը ասեց, «Մամ, բեր, ես կպահեմ»։ Ու իրոք Հրաշ ջան ինքնա պահե այդ երեխուս, այն նստելա, «Մամ, դե դու գործի ես գնում»։ Ինքը էլ ամեն ձև պահելա։ Այս վերջերում, բայց հան տարբեր էր Լուսնեից նկատմամբ, ոնց որ անթատը տենց վիճեր ենք անուշադրություն։ Երբ եք նկատել Անիի մոտ ինչ-որ փոփոխություններ հոգեվիճակի, առհասարակ տրամադրության անկման։ Ես այն, որ այդ դեղերը խմել էր, հա, ես այդ ժամանակ ինձի չերել ասե, որ դեղա խմե, իրանք իրեք քուրն էլ դեղեր նկատի ունեք առաջին ինքնասպանության փորձը, որը նա կատարել է։ Դա 2011 թվականին է եղել։ Այդ օրը մեր տունը էլի եկա կռիվ պատերազմ էր։ Ինչի պատճառով է եղել առաջին փորձը ինքնասպանության։ Այդ իմ այդ նախկին ամուսինը ինքը խմիչքի հետ սերունի, հետո ինքը չէր աշխատում, անընդհատ գումար էր ուզում, անընդհատ ծեցի, անընդհատ կռվի։ Այդ օրն էլ ես փոքրին վերցա, ասի, Անի ջան, դու սարի գնանք, ինքը չեկավ, տուն մնաց։ Այդ օրը մեր տունը ոստիկանության աշխատող են եկել, ու ինքը մտնում է բանը տեղ, զուգարանում, ինչ ես չեմ կարա ասեմ, որտեղ է խմում, ու ինքը այդ դեղերը խմում է, բայց ես չեմ իմանում մի քանի օր, ոնց եմ իմանում, որ ես բերում եմ հաց գործից, սարքում եմ, ասում եմ, Անի ջան, արիք էր, չէ, չեմ կարում, բա ինչ է եղել, հա, ասում է, չէ, լավ չեմ, ասում եմ, ինչ է եղել, տանեմ բժշկի, չէ, մամ, հետո իրա ասած, ինքը եթե չէ ասեց, ես երբեք չեմ կարա ասել, իրա չեն հաս դարձնեմ կամ հայ ասել, չեմ կարա ասել։ Լավ, ի՞նչն էր պատճառը եղել առաջին ինքնասպանության անկա, ասի, ես շտապօգնություն եմ կանչելու, բա չէ, պետք չի, ինքը իր տատի ու հոր այդ սենյակն էր գնացել։ Անընդհատ զարգանալու պատճառով, ամուսնու վերաբերմունքի և միայն ամուսնու, թե նրա հարազատների կողմից եւս։ Իր մերը, այդ սկեսուրս, մեկ էլ իր հոր քուրը, այդ մեծ տալս, այդ Լուսիկը, հա, անընդհատ կռիվներ են գցել, որ ինքը մեր հետ լավ էր ելնում, իրանք անընդհատ ասում էին, կինը ով է, երեխեքը ով է, հա, ըտենց էլ դա ազդում էր Անիի վրա։ Մենակ Անիի վրա չէ, իմ վրա էլ, խոսքի Նարեիս վրա էլ, ըտենց բան էր անում, եթե հանկարծ ինքը լավ ելներ, հնարավոր չէր, որ իրանք կռիվ ու ինչ-որ մի բան չկցեին, ինքը դրանից խմելու իրան տվավ, ինքը մի քիչ թույլ տղամարդա, հա, մենք առաջ… Դավ, աղջկան, երբ որ տեղափոխեցիք հիվանդանոց… Հա, ես որ տարան հիվանդանոց… Այդ առաջին դեպքի մասն է խոսքը, երբ որ չհաջողվեց ինքնասպանության փորձը… թողնում, որ մեր ներս մտնեի հիվանդասենյակ, այդ կիսուրս ու այդ տալս կանգնած էին, այդ դռների ընդեղ էլ չի թույլատրվում, որ շատ մարդ մտնի, էլի, ես գնացել եմ բժշկուհու մոտ։ Դուք վերակենդանացման բաժանմունքի մասին եք խոսում։ Հա, վերակենդանացման, հա, այդ բժշկուհին ասում է, ում ես մի կտոր հաստվե, որ այրան մեջ չի տարածվե, հա, հետո մի կեր ես մի անգամ մտա, ինքը պառկած էր, մեկ էլ նայել այնձի, սենց ծիծաղում, ասում է, ասում եմ, գոնե ինձի խղճա, ինձի չէ խղճում, գոնե քեզ, մամ, դե լավ չմա, չեմ մեռե, հա, ոչինչ, էլի սեն, ասի լավ, հլը սրա հետ էսի կարող է ինձ եմ մտածում, ասում եմ, կարող է այս երեխեն ցնդվել ա կամ չգիտեմ ինչ, տես դուրս եմ եկե, ինքը դուրս գրվավ, տուն չեկավ, տուն չեմ գալի, քուրս տարավ իրա տունը, հետո գնաց գյուղ, գյուղում մորս էլ չեն ասե, որ նման բան արե, հա, ու տուն չէր գալի, արդեն որ Լուսինեիս առաջի դասարան պետքա գնար, այդ ժամանակ ինքը եկավ։ Շատ լավ, ես առաջարկում եմ մի անընդհատ մեր կապը սկսել ապահովել պատմության բոլոր կողմերի հետ, առաջին ինքնասպանության մասին խոսում են նաև դեր այդ տալը, հա, տիկին Լուսյան, լսենք թե ինչ էր նա հեռախոսակապի միջոցով մեզ պատմում։ 4 տարի առաջ էլի դենց իրանք վեց են սարքել, միլիցիա եկել ինչ, ես ինձ չէին ասում, ինձ ասում էին գրիպա, հիվանդա, մրսելա, հետ ատալի, հետո նոր իմացել եմ, գնացել եմ հիվանդանոց, ինքն էլ է հիվանդանոցում, իսկ ինչ թողեց ես մտնեի, բայց էլի մի քիչ հետո այդ միլիցիայի աշխատողները տեսան, օգնեցին, վերջի 10 րոպեն էլ ես մտա տեսանին, ասեցի, Անի ջան, ինչի ես տես բան արել, ասեց, հորքուր, չգիտեմ ոնց հասկացա։ Առաջին դաթարը երկրի գլխավոր թոք շոուի եթերում, որից հետո մենք վերադառնում ենք և փորձում հասկանալ իրականում ինչ է տեղի ունեցել հունվարի 4-ին։
Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, շնորհակալություն բոլորին ուշադրության համար, մենք վերադառնում ենք թաղավար փորձելու հասկանալ, թե ինչ է 2013-ի հունվարի 4-ին տեղի ունեցել այս ընտանիքում։ Եվ այսպես ինչպիսին էր այդ օրը, ինչ որ անսովոր բաներ տեղի ունեցավ, սկսվելու օրը, թե ոչ, նոր տարին անցավ, ամեն ինչ այնպես էր, ինչպես պլանավորել էիք։ Հա, նոր տարին ինքը էս, ասում եմ, էս տարի ինքը այնքան բան չէր, էլի այդքան սեղանին չէր մոտենում։ Ես նույնիսկ ասում էի արի, էլի դե նոր տարի ա, մի քիչ նստի բան, ասում էր, էի չէ, հավես չունեմ բան։ Խոսում էինք, հետո մեկ էլ ինքը նստած էր, մի հատ անկյուն դիվան կա, այդտեղ, հետո ինքը լավ դուրս եկավ։ Մենք մտածեցինք, որ երկու հարկանի ա, էլի այդ շենքը, ասինք երևի վերևն ա ինքը, հա, դե նստել ենք։ Մեկ էլ հերս միշտ ասում էր Անի ջան, կոֆե փի, Անի ջան։ Հա, մեկ էլ այդ քրոջս տղան երեխեքն էլ դուսն են, չկան, դե մենք գիտենք, որ իրանց հետ երկրորդ հարկն են կամ հայատն են, բաղչեն են, ինչ իմանանք։ Մեկ էլ եկան Սուրեն չկան Արեգը։ Մեկ էլ հերս ասում է, Սուրո, նարե, Անի նուրա էլի, մի հատ ասեք թոգա պապին, ասում է կոֆե փի։ Վերևը չի, ասում է, չէ, մենք վերևն ենք, վերևը չի Անի։ Մեկ էլ այդ պահին ասում, ոնց թե վերևը չի, արդեն երմի 10-15 րոպե է, Անին դուսնա, դե ինքը կամ պետք է անտեղ լինի։ Մեկ էլ ասում եմ, հլա նայեք, ո՞ւր ասեմ, հլա մի հատ բաղչեն, անկախ իզնից սենց եմ, հլա մի հատ բաղչեն նայեք։ Մեկ էլ երեխեքը վազան եկան, ես այդ պահին դուս եկա կուխնի, մեկ էլ բանը, երեխեքը գոռում են, եկեք Անին ծառից, ծառից, մեկ էլ ես գիտեմ, երեխեքն ասում են ծառի դեղ։ Այդ բանն եմ լսում ու տեսա, որ փեսես այդ ինձանից հետո այդ քրոջս ամուսինը, գերասիմը ու մեկ էլ այդ բուջուր քուրս տնից թռան, որ դրանք տնից թռան, ոնց որ անկախիզնից ես էլ հետևներից ու գնացի, դե այդեղ էս եկա տարածքա էս այգին, հետո այդ բաննա, բաղչայա սկսում, ծառերա, հա, մեկ էլ տեսնեմ այդ առաջի ծառնա, փեսես, ես երեխուս բռնե բարձրացրել է, ինքն է դե բոյով ա բարձացել ա, մեկ է գորմա, նելի բարձացու, նելի բարձացու, դե որ ինքը օղը բան էլ, Հրաշ ջան, չես պատկերացնում, ես այն ամենավերջի ճշնամուշ չեմ կամենայտի, գնացել եմ ու իրանք որ բարձացնում եմ, մեկ էլ ասում ա, նելի գորում եմ, դանակ, դանակ բերեք, ու ես օղը, սենց օգնել եմ, բարձացել ենք, ես օղը, այսենց լայն, ասում եմ, մի հատ դանակ սենց գորում եմ, մի բան, չգիտեմ, ես այդ պահին ինչ անեմ, այն երեխեն գնաց, ընդ է մի հատ գերանդի կար բերել, ասում ա, որ դրանով կտրենք, հա, ասում եմ, սրանով չի ստացվի, սես ձերքերը սկցել եմ են քրոջս հետ, այդ պարանը սենց հանեցինք, ինքը գլուխը տես դուս եկա մեջից ու էսպես է սկցեց խոտերի մեջ, դե այդեղ բանա էլի սենց կցեց ընգավ, հիմա գորում ենք, հիմա ձեռներն ենք շփում, հիմա հերս եկավ, են կողմից հետ քուրս եկավ, ճվում ենք, շտապօգնություն, շուտ արեք շտապօգնություն, կանչեք, են կողմից հետո փեսես այդտեղից գրկեց, բերեց սենյակ, բերեց, հիմա ես գորում եմ, Աստված եմ կանչում, ասում եմ, Աստված ջան, իմ կյանքը տար, մենակ երեխուս բերգի, մենակ այն հարևանիս հարս եկավ, Ժենյան, ես հույս ունեի, որ Ժենյան կարող ա փրկի, այն կողմ գնացեք շուտ արեք, ինքը այսեն սեղմեց, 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 հետո շտապօգնություն եկավ, բանը, քուրս ասեց մի հատ գոնե լեզվից սրսկեք, էլի լեզուն բան էր, հետ չէր գնացել, սրսկեցին, բան, մեկ էլ ես զգացի, որ երեխես այդ բանի վրա էր, անկողնու վրա էր, երեխուս սկսեցին գետնի վրա, արդեն էլ ես չգիտեի այդ պահին ինչ անեի, տեսա երեխուս ձեռ, որ բանը պրոժները, որ կապտեց, արդեն ձեռները կապտեց, տենց մի տեսակ, դե արդեն էլի շպատմեմ, հետո եկան այտենց աշխատողները, փրկել չհաջողվեց, չէ, ոնց արեցի, եթե առաջին դեպքում նա գրություն էր թողել, գտել էր քույրը, Նարեն, այս դեպքում որևէ գրություն չի եղել, ասում եք, չէ, ոչ, ոչ մի բան չի եղել այնտեղ, ոչ մի բան, նայել են, թե եղել ա, ես չգիտեմ, շորերով տարել են, նույնիսկ իրա պորտմանչիկը, իրա գրպանն ա եղել, մենք հետ չենք հանել, հետո մեզ են տվել էլի իրա պորտմանչիկը, հա,
Թե գրությունը ինչ ես չեմ կարա ասել։ Շատ լավ, ապա մենք գիտենք, թե հայկական լրատվական կայքերը հատկապես որքան օպերատիվ են աշխատում։ Միանգամից տարածվեց տեղեկատվություն, որ աղջիկը ունեցել աղջիկը թողել է գրություն, հետ մահու գրություն, որտեղ մեղադրում է ձեզ իր մահվան մեջ։ Հա։ Ես ասեմ, այդ կայքերը որ գրել են, ես էտի հաստատ գիտեմ, էտի այդ Իրա Սիրասուն հոգուն ա գրել, հա, Լուսիկն ա գրել, հա, էտի հաստատ, որովհետև գիշերը զանգում ա, ինչ-որ մեկը, ես այդ զանգը չեմ լսում, խոսացողի ձայնը, բայց քուրս ասեց, էտի կեսուրը տեր, կեսուրը էլ չեմ ուզում ասեմ, հիմա իրա տատը մի խոսքով, ասում ա, էտի որ տեղ ա տեղի ունեցե, քուրս էլ ասում ա, դե ասում ա, մենք ուզում ենք գանք, Այդ քուրսել ասում է դե Սիսյան ույց գյուղը, մեկ էլ ասում է Այսինքն նրանք չգիտեին ձեր հայրական տան տեղը։ Դե իբրև չէ, էլի երևի հասցեն են ուզում ճշտեն։ Ես առաջարկում եմ քրոջը ձեր միացնել մեր զրույցին, Տիկին Ռայա Կարապետյանը, Գայսա Կիսաբաց լուսամուտներ։ Բարի երեկո Տիկին Ռայա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Երկուսին ամսի հունվարի բոլորով ձեր տանն են եղել։ Հյուրեն եղել եկել են։ Ամեն տարի նոր տարուն հավաքում ենք, մամայից տուն նոր տարի ենք անում բոլորով։ Դե քուրս փոքր քուրս Տերայա դու էլ գաս, ասի Նելի ջան, դե ամեն տարի ես եմ գալի, այս տարի էլ դուք հավաքվեք, եկեք մեր տուն։ Տերայա ջան, հարց չկա, կհավաքեմ, լռվին կբերեմ։ Ասի դե կգաք։ Ամսի երկուսին զանգես, թե գալիս ենք, ասի եկեք։ Հավաքվեցին եկան մեր տուն։ Անիսել էր հետները, երեխը շատ տխուր էր։ Նվագը միացրան, պարան ուրախացան երեխեքը, Անիս թե մոգ ջան տար ձեր տունածառի տակ, ձեր գյուղի տունածառի մոտ, ընդեղ տեսնանք, մի քիչ ընդեղ նկարվենք։ Ուրախանան գանք, ասի դե գնանք, հելան գնացինք տոնածառի տակ, քուրս հեռախոսը միացրեց, երեխեքը ուրախացան, Անիս վիդեո հանեց, դաժ ինտերնետա գցեց, նկարահանած։ Անիս ես էտ անընդհատ կիսվում էր, իր բողոքների մասն էր տեղյակ պահում, ինքը իր հանգստության մասին էր ասում։ Ես ուզում էի, որ Անի հետ ինչ-որ մի բան են չի, ասում էի Անի ջան շփվի, ուրախացի, աղջիկս էլ էր Երևանում, հետները բերել էին, հիվանդացել էր, ասում ա մոգ ջան, բա որ Զաբելան հիվանդա, ես ոնց ուրախանամ, ասի Անի ջան, իրա մի նայ, դու ուրախացի էլի, շփվի Անիս, թե մոգ ջան չեմ կարում, ասի խե, Անի ջան, դե դու էլ, թե Ռայա մոր քուր չեմ անում, մի տեսակ տխուր եմ, հետո դե ուրախացան, գնացին, մեր գյուղի տաքսի էր, Նունեն, Նարեն, Լուսինեն։ Եթե Անին առաջին անգամ արդեն ինքնասպանության փորձ արել էր ու կարևոր չէր պատճառը, հա։ Ես տենց չեմ ացել անցած տարի ամառ։ Բայց ներողություն, հատ կար ուշադրություն Անիի հանդեպ, առհասարակ զգուշ էիք նրան հետ խոսելիս, նրա հետ։ Ուշադիր էինք, դե Անի շատ ուրախ աղջիկ էր, շփող մարդամեջնես, լավ էր, թե իր պահվածքը, թե իր խելոքությունը, երևի երեխեքի մեջից ինքը շատ ուրիշ ձևի երեխա էր։ Իսկ այդ դեպքից հետո մասնագիտություն չեք տվել երեխային, առաջի դեպքից։ Ես ճիշտ ասած ինքը որ եկավ, հա, մաս ասեցին, որ ինչ որ հոգեբան են կանչե այդ հիվանդանոցում, հա, հետո նրանից հետո մի որոշ ժամանակ ինքը որ վատանում էր, մի կերպ եմ տարե համոզե, որ մեր պոլիկլինիկան, ասե ոչ մի տեղ չես գալի, արի մի հատ գնան Գրիգորյանը, լավ հասկանում է, էլի Գրիգորյանի մոտ։ Տեսնեմ հələ Գրիգորյանը ինչի՞ մասնագիտությամբ։ Ինքը թերապևտ է, բանա, բայց ամեն ինչից լավ է հասկանում, մեր 13 պոլիկլինիկայում աշխատում ինքը, հա։ Ես ասի գոնե Գրիգորյանի մոտ, էլի Թումանյանի մոտ չես ուզում, մի հատ գնանք տեսնենք ինչի համար է սիս թևը թուլացնում, սենց բան։ Ներվերից էր, հետո ոնց որ ձերքերը միտես։ Իսկ դիկեր ուներ, շարժումներ ուներ թևով։ Չէ, չէ, ուղղակի թևը ասում էր ցավում է, էլի սենց ասում էր թուլանում է, հա։ Ձեր ընտանեկան լարված իրավիճակն է այս ամենի սկիզբը եղել, հա։ Ձեր ու ամուսնու իրար չհասկանալը ի՞նչ էր տեղի ունենում ձեր ընտանիքում։ Դե ամեն օր կռիվ, պատերազմ, ամեն օր
Էդ այ անկախ նրանից ես տանն եմ եղել թե չեմ եղել, ինքը այնպես բնավորություն ունի, եթե տունն է, ինքը միշտ խմած, կուզի երեխեքը լնեն, կուզի իր մերը հարազատում, ինքը անպայման պետք է կռիվներ անի։ Կիսաբաց լուսամուտների նկարանող խումբը զրուցեց նաև ձեր հարևանների հետ, տեսեք թե իրականում կողքից ինչ տպավորություն է թողել այս ընտանիք։ Ես լիճնը իրանց պատճառով, մի քիչ հայրեն լավ չեմ խոսում, ես պետք է տունը ծախեմ, որ դու զգաս տվես։ Որովհետև այդ կամ ինձ նեղություն են տվել, այդ 23 տարի, 24 տարի, որ ինքը եկել է մտել այդ տուն, ես արդեն հոգնել եմ, ես արդեն չեմ կարում, իրոր սպանում են, ծեծում են, արկագոլիկի օբա, մարդն էլ ինքն էլ։ Իրոր, որ ծեծում են, սպանում են, գալիս են իմ դուրն են ջարդում, ու ես ստիպած գնում էի։ Разнимала я их, вечно у меня руки в крови были, есть транзит хокнелым. Армен Аранзинер Галис, вор кервумен кагмасец, хантрумен инц пашпаны, нунен Аранзинер Галис. Хмичк нам патярну. Хамумен. Вор хамумен артен чен дитакцум и чен анум, у басен кавчумен амен инчи, ту сксума дранис крива. Кина хамума сксума инке крывел, амусине хамума сксума инке Հասույն դուք էլ ոգելից խմիչքի հետ սեր ունեք։ Չէ, Հրաշ ջան, իրանք շատ սխալ բաներ են խոսում, շատ-շատ սխալ բաներ են խոսում։ Ինչու՞։ Իրանց մոտ, եթե մարդելը սպանես, իրանք երբեք դուր ճիշտ է, Լարիսը այն ժամանակ գալիս էր մի քանի անգամ, հա, ասեց ինչ որ բան արե, տալը տասելա, ոչինչ, թող տան իրարը սպանեն, նույնիսկ ինքը ասեց, ասի բա երեխեքը, ասեց ոչինչ, երեխեքին մանկատուն կտանք, ինքն է կգնա բերթը կնստի, այդ ռուսախոս, որ խոսում էր, հա, քանի անգամ էլ ես աշխատանքից եկել եմ, միշտ ասում եմ, տունը, բանը, կռիվ, պատերազմ, ասեմ, դե ես եմ։ Դուք ոգելից չեք օգտագործում ընդհանրապես, թե օգտագործում եք։ Չէ, Հրաշ ջան, խմելու հետ սեր ունեք։ Ես ոնց կարամ խմելու հետ սեր ունենամ, եթե ես նորմալ պետք է իմ երեխեքին դաստիարակեմ, բա ինչի են շահարկում, որ ես չգիտեմ ինչի համար են շահարկում, թե իրանք էսի դիրք են բռնել այստեղ կամ չգիտեմ ինչ են արել, ոչինչ, պահը կգա, ես կտեսնեմ հլա ինչի համար են նման խոսակցություն տարել, փաստորեն իրանք եթե չեն կարողանում մարդի օգնել, գոնե նման անվայելուչ բաներ չխոսա։ Տիկինն ունի, ինձ մոտ է գտնվում տիկինն ունեի բժշկական քարտը։ Եվ ամեն երրորդ անգամ այստեղ գրված է, որ ինքը ծեծի է ենթարկվել եւ ընկել է ուրեմն պոլիկլինիկան համապատասխան օգնություն են ցույց տվել։ Ամեն երկրորդ երրորդ անգամ ծեծի է ենթարկված եղել ու գրված է, որ ինքը նաեւ ունի նյարդային բնույթի խնդիրներ։ Ահա։ Սա նույնի անկետան է, ճիշտն ասած այդ կռիվների երկարատև ընթացքում մենք նրա ամուսնու անկետանի մոտ չէ, չգիտենք ինչ պատճառներով նա ինչ արած կլնե, բայց զգացվում է ընտանիքը անհաշտ է, անառողջ ընտանիք է եւ որի արդյունքում իրենք կորցրել են իրենց աղջիկան։ Եթե հիմա անհասկանալի են բոլորի համար պատճառները, ապա մենք էինք փորձում դրանք գտնել այնուամենայնիվ ճիշտ որոնելու ճանապարհին։ Ձեր սկեսուրի հետ է զրուցեցինք, տեսեք թե ինչ է Տիկին Ժենյան ասում։ Որ խմում էր հարձակներ վրեց, ծեծում էր ինձ, 7 անգամից ծեծել է։ Երեխեքի մի օր արի իր ստեղ, ես էլ մի կիլո բադաջան եմ առել եկել եմ, նա ամառ էր, նստա դուրս ասի, թող մի քիչ մտնի, նույն ներս կգնամ։ Եկան, ինչ եկան, բիսե եկան, այդ բադաջանները շարեց ամբողջ մարմնից, այնքան տվեց, դե հարևանները ոչ մեկը չի խառնում, որտեղ ասում են գործում ենք անգանք, բա չեմ եղել, ասենք իր հետ, այնց, որ ասենք ես իրան եղել եմ կամ ինչ եմ արել, ինքը որ խմում էր, ածակում էր, երկրեք անգամ մենակ ես կողնյում է, կամ ծեծեց, որ մերն ես տեղ էր, բա ինչ ես անում է ջան, էդ ինչ ես անում, խպեց։ Սկեսուրն էլ է ստում եւ սա ինչ նախապես պլանավորած բան է, որ ձեզ պիտի ոգելից խմիչքը չարաշահելու մեջ մեղադրեն։ Դե իրան գիտեք, Հրաշ ջան, մենակ դրան չէ, ինձ ամենավերջի բառերն են ասես, էսի նորություն չի, էսի ինչ որ իմ համար անենց անակնկալ չի, ես ամեն օր էլ ամենավերջի բառերն եմ լսել,
ամենավերջին, այն ամենաստորացուցիչ ամեն ինչի ես ենթարկվել եմ։ Ինքը որ իր տղային այդ խմելը նույնիսկ փողը տալիս էր, ասում էր խմի, կինովա ընտանիքը ով է, ծեծե փոխանակ ասելու, գիտես ինչ կա, երեխեքիդ գոնե խղճա, հիմա էլ հասուն երեխեք ունեք, աղջիկ երեխեք, ես իրան որ այն ժամանակ տղեն խմելով էր զբաղված, խնդրեցի, ասեցի քո աղբոր տղերքին էլի Ստեփանին, Վարդանին ասա, որ գան տանենք իրան բուժման տանք, էլի ամոթա, իրեք է աղջիկ երեխա կա, ես դուրս եմ գալի, աշխատում են, ասում են մարդը տստեղ է խմած, ինքը շուռ էր գալի ինձ էր ասում, մեկա դու էլ ես ալկոգլորիկ, չգիտեմ ինչա, ես այսքան տարի ապրում եմ, թո շրջապատից մեկը ասի, ինչ որ ունեն, ինչ որ հարբեցողությամբ զբաղվե, կամ մարդ կարա հարբեցող։ Նունի ջան, խորը կարեցելով ձեր վշտին և ձեր կորստին, մի հարց եմ ուզում տալ, ձեր մտքով չի անցել դուք ձեր ամուսնուց բաժանվեք և ինչ-որ բան փոխեք ձեր կյանքում։ Ես ամուսնալուծված եմ, ուղղակի ստիպված ենք այդ տան մեջ ապրել։ Ես որ դատարանով ամուսնալուծվել եմ, մենակ դատարանով չէ, էլի, բան զաքսով էլ, ես դատավորին խնդրեցի, ասեցի անհնար է, էլի մնալը, ինքը ասեց, այդ տունը որ ծախեն, ձեզի բաժին չի հասնի, դուք դուրսը կմնաք։ Հետո բացի դրանից ես գնացել եմ թաղապետարան, ասել եմ, ինչ կլնի, օգնեք, էլի, չորս պատը ինչ է, մեր երեխեքին հանգիստ ապետ, ես իրանցից չեմ կարա, ոչ գումար պոկեմ, ոչ էլ ինչ-որ մի բան անեմ, չէ, այդ քո ճակատագիրն է, մեր քաղմասից են, մանավանդ են քննչականի Վազգեն Ավետիսյանը ինձ ասում է, դու գիտես ինչ կա, իր տունն է, ինքը կուզի կհայհոյի, կուզեն քեզի դուրս կվռնդեն, դու վերցա քո երեխեքին գնա վարձով մնա, ես էլ ասել եմ իրան, ասի, եթե այդ մասին ես մտածել եմ, ես գիտեմ, եթե այսքան հնարավորություն ունենամ, ես հաստատ ոչ մի վայրկյան այդ տան մեջ չեմ մնա, ուղղակի հնարավորություն չեմ ունեցել։ Քանի տարեկան եք դուք? Կողքից ասել ենքան հեշտ է, մենակ հեշտը չի է։ Ենձ չենք ուզում մեղադրենք, պարզապես ուզում ենք հասկանանք, դուք այսօր դուք քանի տարեկան եք։ Ես այսօր 45 տարեկան եմ։ Քանի տարինա ձեր ամուսնական կյանքի անցել խմած մարդու հետ, կռիվների մեջ։ Եկեք այդ բոլոր հարցերը մենք փորձենք պարզել փոքրիկ դաթարից հետո և այդ ընթացքում մեզ կմիանա նաև իհարկե այս ընտանիքի հայրը, չմոռանաք, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները։ Երկրի թիվ մեկ թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները և կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ինչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը։ Ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ։ Մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ և գրանցվել։ Բոլորին երջանկություն, goodbye։ Կիսաբաց լուսամուտներ։ Հետմահոգրություն Կիսաբաց լուսամուտներից ներ, շնորհակալություն, որ մեզ հետ եք, մենք վերադառնում ենք և փորձում հասկանալ ինչ է տեղի ունեցել 2014 թվականի հունվարի 4-ին։ Ծանոթացեք թեմային։ 2014 թվական հունվարի 4։ Մանուկյանների ընտանիքում այսօրն արդեն կհիշվի միայն արցունքով ու դառնությամբ։ 23-ամյա Անի Մանուկյանը մոր և քույրերի հետ մեկնեց Սիսիան։ Հարազատների մտքով անգամ չէր անցնի, որ Անին արդեն անվերադարձ կմնա Սիսիանում ու միայն նրա շիրմաքարին այցի կգնան։ Հարազատներն Անին գտան տան այգում ծառից կախված։ Ինչն է դրդել 23-ամյա աղջկան վերջ տալ կյանքին։ Ում են մեղադրում Անիի ծնողները դստեր մահվան հարցում։ Ուր է տանում այս պատմության կծիկը և ինչ են փաստում Անիի թողած երկու իրարամերժ գրությունները, կիմանաք երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում, հետ մահուգրություն Կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես ես առաջարկում եմ լսել նաև ձեր ամուսնուն, ինչ է նա ասում ստեղծված իրավիճակի մասին, պարոն Արմենը, լսենք։ 5 օրվա մեջ իրանց տան մեջ հասցրի երեխային։
Հա, լավ։ Ասենք է խմբով ընկերը, ես ընկերային ընկերը, միջեր ենք։ Թող այդ քարին ստերի մեր, բախի չէ դիմա։ Այդ այդ կարգիր։ Հետի աննարա, հետի իմ ողեղը մեր չիմ նխում։ Կարմի դիպլոմով ավարտած երեխան էս այդ քարի դիմի, հինգ օրվա մեջ, հետի ձև են հասցրել այդ երեխին։ Եթե ամսի երեքին Իրաստան մեջ բեջ եղե ու ընկերան մլիցայություն, ամսի չորսին երեխան դիմել այդ քարի։ Ես գնացել եմ երեխը մորգում տեսել եմ, մորգի թետվել, թաղման իրանք թողի գնացրեն, որ ես եմ գնացել։ Չնայած ինձ խաբին ասեն ժամը 2-ին թաղման լինելու, բայց ժամը 1-ին էին արել։ Ծածկա դմփոց էլ։ Ըստ ինձին 5 օրվա մեջ մայրը հասցրել է, որովհետև դուսն գտնա։ Հետ պորնիկություն արա, դուսն ջայլես։ Ես զարմանում եմ, այ մի հատ հայտարարություն կարելի է տալ, որ այդ սրա բարակին ոնց են թողում հրուշակեղենի բաժնում աշխատի։ Քաշեկովը։ Որ 8 տարեկան երեխայի հիվանդասենյակում մարդ ծուն անի, երեխան հենի քացներով լարի։ Հենի փախտի հարևան հիվանդասենյակները, մինչև իրանք իրաց քուտ են։ Ինչի՞ մասնա խոսքը։ Այն ունեն այդ կինը։ Մեկնաբանելու եք որևէ կերպ ամուսնու ասածը։ Ի՞նչ մեկնաբանեմ։ Նմանից ինչ ես ուզում, Հրաշ ջան, նմանին ինչ ասեմ։ Եթե ինքը լավ հեր լներ, այսօր վավիճակին իրա երեխեն չէ, այդ որ ասում է հիվանդանոցում, ասա ամսից ավել փոքր երեխուս ես արաբկիր պահել եմ, ասա մի անգամից մի անգամ գնացել ես, հետաքրքրվես այդ երեխեն ինչ վիճակի մեջ է։ Բա որտեղից է այդ պատմությունը հասել իրականջին, եթե նման բան է եղել։ Ինչը։ Ինչ ա եղել։ Հիվանդասենյակում այլ մարդու հետ կենակցելու մասներ խոսքը։ Հրաշ ջան, հնարավոր բանա հիվանդանոցի հիվանդասենյակում ուրիշ մարդու հետ կենակցել։ Ինչ ասեմ, երևի ինքը եկել ատեղ տեսել ա ինչա կատարվում։ Երևի այդեղ արաբկիրի մանկական այդ հիվանդանոցում հնարավոր ա տենց բան։ 5 օրերի ընթացքում ձեր ամուսինը մատնանշում է, որ ինչ-որ կռիվ է տեղի ունեցել ձեր ու ձեր քրոջ ամուսնու միջև։ Ամսի 3-ին։ 3-ին ամսի։ Չէ, էտի եղել է վիճաբանել են իմ քրոջ տղան իր կնոջ հետ, իմ քրոջ հետ են վիճաբանել։ Էտ եղել, էտ վիճաբանությունն է եղել, բայց հիմա էտ դեպքը ոչ մի կապ չի ունեցել Անիի հետ, էտի արդեն քննությունը գնացել է։ Ձեր հետ կապ ունեցել է։ Չէ, իմ հետ ոչ մի կապ չի ունեցել էտի։ Հա, այնպես չի էլ եղել, ուղղակի չգիտեմ ինքը ինչեր ա բարբաջում, էտի էս 25 տարի է։ Լսենք եւս մեկ անգամ ձեր սկեսուրին ինչ են նա ասում։ Ո՞նք էր ասում աղջկան, ես ի՞նչ գիտեմ ինչ էր ասում, ո՞նց կարելի է ո՞նք ասել աղջկան, ջահել երեխայա, չորախի աղջիկ, չորախի թոր, չորախի, նա սկետ կողմերը չէր լզում գնա ընդհանրապես։ Ե առաջին որ բանին ասում, տատի, ես կողմը չեմ երզում գնամ։ Ու փիմարը դիտենք դնարկել ասենք բանը, այստեղ չեմ քնում, որտեղ եմ նորը կամ 10 կամ լացում եմ։ Ինչ հոգու։ Իր ասելու բան ունեմ սրանից հետո իմ երեխեն մեռավ։ Կամ մեր սրզերին։ Անի ջան, ուրիշ բան չէ իր գրում, այս անգամ նա չի գնացել, ամի վերջին, այն անգամը չի գնացել թե։ Թե ինչպես կմեկնաբանի այս ասացները, փոքրիկ դադարից հետո գլխավոր հերոսուհին կիմանանք կիսաբաց լուսամուտների եթերում, հեռու չգնաք։ Հետմահու գրություն կիսաբաց լուսամուտներից ներս, մենք վերադառնում ենք, շնորհակալություն ուշադրության համար։ Եվ այսպես ես կխնդրեմ ձեզ մեկնաբանել, ինչի մասն է խոսքը, դուք ինչ վհուկ եւ այլն եւ այլն եւ այլն ձեր աղջիկա վերաբերյալ։ Եթե ես իրոք ուղակի մի հատ բան եմ ասում, վատ մայր եմ եղել, թող իմ երեխեքս իմ հետ չապրեին, ես ասում եի տիզի նման կպածեք ինձ երեխեք, իրանք թող գոնե գնային իրանց հետ, էլի իրանց հետ, հասկանում եք, չէ՞, ես ինչ եմ ասում։ Այդքան տարի ես ասում եմ, ես վատն եմ եղել, ես շատ վատը։ Եթե ես զգայի, որ իրանք իմ երեխեքս ապահով կլնեին, կապրեին ըտե, անխոս դուռը կբացեի ու կգնայի։ Ես էլ սրանից ավել բան չեմ կարա ասեմ։ Բայց այսքան տարվա մեջ իրանք ոչ մի հատ երեխեքիս թաշկինակ են առել, ոչ մի հատ հացի փշուր են տվել, ոչ մի բանով չեն օգնել։ Ընդամենը ես իրանցից պահանջել եմ
4 պատ հանգիստ անկյուն, որ գոնե ձենները չգցեն գլուխները, հա՞։ Քանի որ այնուամենայնիվ մենք այսօր ցանկանում ենք գոնե հասկանանք, թե Անին ինչ դրդապատճառ ուներ։ Կներեք, որ ձեզ ընդհատում եմ, դուք որպես մայր, ձեր սրտով, հա՞, որտեղ մայրը միշտ սրտով է որոշում, թե ինչու՞ն է իր երեխայի խնդիրը։ Կարող եք մեզ կարճ ասել, այնուամենայնիվ, ինչու՞ն էր Անիի խնդիրը, ինչպիսի անձնական կյանք ուներ Անին, ունեն արդյոք նա ընկերներ, ինչպիսի հոգեվիճակի մեջ էր, այդ հարցերի պատասխանը կա, թե այստեղ միայն ընտանեկան խնդիրներ, ով լույսի փողը մուծեց, ով գազի փողը մուծեց, ով ու ոնց վիրավորեց։ Ես հենց այդ մահու գրության մեջ, որ այսօր բացակայումը հենց դա պիտի լիներ, որ ընտանիքի եւ յուրաքանչյուր անդամի համար շատ ավելի կարեւոր էին նման կենցաղային խնդիրները, քան այն հոգեբանական վիճակը, որը Անիի ստիպել է այդ քայլը երկրորդ անգամ արդեն անել։ Ամեն ինչ պարզա բացի Անիի հոգուց, Անիի տեսակից։ Անին 23 տարեկան աղջիկ է, արդյոք նա սիրահարվել է թե ոչ, արդյոք Անիի հոգում ինչ է կատարվել, ինչու է նա կրկնել այդ փորձը, առաջինից հետո ինչու նրա հոգին չի ապաքինվել, ինչն է պատճառը, որ այսօր դուք արդեն տարիներ շարունակ գտնվում եք մի ընտանիքում, որտեղ ոչ մի հարգանք, ոչ մի սեր դուք չեք տեսել, միթե մարդը միայն հացով է ապրում, մարդ ապրում է ոչ միայն հացով, ոչ միայն առաստաղով գլխի վերևում, մի փոքր մեզ հասկացրեք, ինչու նա Անիի հոգի կան խնդիրները։ Իրան իմ երեխուն այսօր ամոթը, իմ մտածելակերպը։ Անի սիրարված եղել է, ընկեր ունեցել է։ Իրան ուզողներ եղել են, ես իրան ասել եմ, եթե այդ տղայի հետ դու ընկերություն արա, վեր մի ամաչի, դու ասում ես, վեր մեզ սենյակը, այդ տղեն է, քեզի խոսքին գեր, դու վեր մեզ սենյակ, ասա էսա, իմ մերը սա, ու վերջ, նրանք ընդեղին չկանեն, ինչ չեն անի, եթե ասում եմ լավ տղալնի, ինքը ոչ մի բանի նշանակություն չի տա, բայց ինքը ինձ ասում էր, մամ ասում էր, ես չեմ ամուսնանալու, ինձանից հույսըդ կտրի, քո կյանքը ինչ ա եղել, որ ես ամուսնանամ։ Միշտ էտ ասել, դուք ինչ եք ուզում իմանալ, դուք ուզում եք իմանալ, թե Անին ի վերջո ինչի հեռացավ կյանքից, ինչի որոշեց դա անել, թե այսօր դուք հետապնդում եք մի միտք, որ ինչպես դուք եք մեղադրում ձեր նախկին ամուսնուն, հա, փոխադարձ մեղադրանքներ, փոխադարձ պատիժ պահանջեք նրա համար, եւ ի վերջո այդ բնականի կեսը, որը մինչ օրս կրվախնձոր է դարձել։ Չէ, ես գիտեք ինչի համար, ուղղակի նման բարբաջանքներ գրելու տեղ է իր հորաքույրը, ես ամենա աշխարի ամենավերջի մայրն եմ եղել, գոնե ինքը իր սիրելի հորաքույրը, իր սիրելի տատը, որ այդքան այսպես բաներ են խոսում, գոնե գային վերջի հրաժեշտը տային իրանց թոռանը, ես սխալ բան չեմ ասում, ոչ թե զանգեին ընդեղից ասեին, Անին բերում ենք այդտեղ, իր սիրելի հորաքույրը հեռախոսը վերցներ, ասել, չէ, մի բերեք, ինքով էր այդ տան մեջը, հա, եթե իմ երեխեն իրանք լավ կինն ունե, ես ձեզ հարց եմ տալիս, դուք էլի փորձում եք կեղտոտ սպիտակեղենի մեջ մանալ, այսօրվա ձեր այստեղ լինելը, խնդրում եմ եւս մեկ անգամ լսել ուշադիր, ինչ է հետապնդում, փոխադարձ մեղադրանքներ ամուսնուն, ինչպես նա է մեղադրում ձեզ, եւ ի վերջո դուք ինչ եք ուզում իմանալ, դուք ուզում եք իմանալ Անին ինչի հեռացավ կյանքից, թե դուք այսօր հետապնդում եք մի միտք, կիսել բնակարանը եւ անցնել առաջ, ձեր ամուսինը վախենում է, որ ձեր երեխաները երկու եւս նույն քայլին են դիմելու։ Հա, ես էլ եմ վախենում, ես էլ եմ վախենում այսօր, ես դուք ինչից եք վախենում, հիմա ես ձեզանից խորհուրդ եմ հարցնում, լավ, ես ոչ, ես արդեն չգիտեմ ինչ անեմ այսօր, իմ ապրելը կամ չապ, իմ համար հեչ նշանակություն չունի։ Բայց դու երկու երեխա ունես։ Ուշ չունեմ, որ ապրեմ։ Այս կարգավիճակի մեջ եմ։ Ուղղակի ձեզանից խորհուրդ եմ հարցնում, ես ինչ անեմ, որտեղ պահեմ իմ երկու երեխուն։ Մանավանդ այն մեկը փոքր է։ Ուղղակի ես անխելք եմ, ոչ մի բան չգիտեմ, ուղղակի ձեզանից եմ խորհուրդ հարցնում։ Ինչ խորհուրդ եք տալի, ես վատն եմ եղել, նման բաներ են ասում։ Ես էլ ի վիճակի չեմ, էլ ի վիճակի չեմ, ես ամենը մանավանդ ես երեխուցս հետո չգիտեմ։ Ես անգերս ասած առաջին մարդն եք մեր տաղավարում, որ նման բառեր է ասում ինքնին հասցեին ու շիվարած կանգնած է, որ չգիտի ինչ անի մարդը։ Ես չգիտեմ, ուշ չունեմ, ես ոն մի փոք, ես չգիտեմ, ազնվությամբ եմ ասում, ոնց ասեք, որ իմ ասեք գնա, դու արժանի ես, դու էլ նույն քայլա։
ազնվությամբ կանեմ։ Ոնց ասեք, դուք ինունեք, ես որևէ մեկը նման խորուրդ չի տալու հանգիստ եղեք ինքնասպանության։ Եկեք փորձենք այնուամենայնիվ ձեր խնդրանքին ի պատասխան լսենք, թե ինչ են ասելու Գևորգ։ Խնդրանքներ եք հա փորձում լսել, օգնություն, որ հանրությունը ձեզ որևէ կերպ օգնի լավ։ Դուք տապակվում եք ձեր ցավի մեջ, որը հասկանալի է, բայց չեք նայում, թե ինչ հնարավորություններ կան նույն Կալյա դիմել փաստաբանների պալատ, ովքեր որ կարող անվճար խորհրդատվություն տան, կարակ դիմեք սոցապնախարարություն, ովքեր որ ասենք, եթե ձեր աղջիկը օրինակ չի աշխատում, 6 ամիս ժամանակով փող են տալի, եթե չեմ սխալվում, կարող եք դիմել կանանց իրավունքների պաշտպանության կենտրոն, հազարավոր կառույցներ կան, որոնք որ պատրաստ են ձեզ օգնել։ Տարբեր տանիքներ գտնենք, ամեն մեկից մի որոշակի օգնություն լինի, լավ։ Հոգեկան իրավիճակում ով է օգնելու այս կնոջը հասկանալ, որ իրականում ինքը այդքան անբարոյական է եղել։ Հա, որ այսօր պիտի բարոյականության հետ խաղեր անեն, դա մատի փաթաթան դարձնեն եւ փորձեն անել այնպես ու հասկացնել այնպես, որ առաջին երեխատ, քո երեխատ գնաց, սպանեց իրեն, դրա համար մնացած երկուսը եւս անելու են։ Սխալ եմ արել, լավ, ճիշտ է, կինը ճիշտ, չգիտեմ, այնքան արդարացի ու ճիշտ հարց դրեց ինքը մեր առաջ, հա։ Որ ես չգիտեմ նույնիսկ դեզայնից ամեն մեկը ոնց է դրան փորձելու։ Շատ լավ, հարցը։ Հարցը իր կողմից տրված հարգելով, նաև հարգելով ձեր վիշտը, եկեք իրատես լինենք, մի քիչ ավելի կյանքում ոչ միայն նյութական բարիքներն են կարևոր, այլ նաև հոգևոր, ոչ միայն հացով, այլ նաև խոսքով, տվյալ դեպքում ուշադրությունը սերը, նաև կիսվելը ձեր դստեր հետ։ Գիտեք, ձեր դուստրը այնպիսի մի խնդիր է դրել, այսինքն առաջի մահափորձի մասին է խոսքը, ինքը պիտի արդեն գնա, դրանից դուք չգիտեք, թե ինչ է կատարում իր հետ։ Հիմա պատճառներ չեմ ուզում գտնեմ, ուզում եմ, որ դուք ինքներդ մտածեք, ինչու երեխան չի կիսվում ձեր հետ, կամ որից է մեկը չի կարողանում կիսվել, որտեվ ուշադրություն չեք դարձրել, թե յուրաքանչյուր ինքները ձեզ եք սիրել ավելի շատ, քան թե մյուսները։ Կներեք, ես երևի շվիրավորելու եմ ասում, այնտեղ որ խոսում էին տատիկը մեկը, մյուսը, կարող եմ դա վերագրել, որ իրենք չեն հասկանում, թե ինչ են խոսում։ Իսկ ձեր պարագային որպես ծնողների պարտավոր եք ավելի մեծ ուշադրություն, հացից բացի ուրիշ բաներ են տալիս երեխաներին։ Այսօր խնդիրներ կան մենք ունենք ընտանիքներում, երբ որ ծնողները Ռուսաստան են ամբողջ կյանքում աշխատում են, գումար են փոխանցում, այստեղ ի վերջո այդ զավակները իրենց որպես ծնող չեն ընդունում, չէ՞ որ իրենք հաց են տվել, ամեն ինչ արել են, լավ են պահել, բայց ասում եմ, միայն նյութականը չէ, ուրիշ արժեքներ եւս կան, որոնք որ մենք մեր կյանքում պիտի կիրառենք, մի քիչ մեր միջից պիտի դուրս գանք, ուրիշներին տեսնենք։ Կներեք, Տեր Վարդան, ինձ թվում է յուրաքանչյուր երեխա ինչ որ տեղ փորձում է գտնել իր ծնողի սխալը ու ասում է, որ այ ես իմ երեխայի դեպքում այս սխալը չեմ կրկնելու, բայց դրա փոխարեն մեկ այլ սխալ է, որն էլ իր երեխան է իրեն ասում, այդպես շղթայական հայրեր ու որդիներ խնդիրն է, որը կարծես մեր հետ եկել է, մեր հետ էլ չի գնալու համենայն դեպս։ Համենայն դեպս իմ խոսքը մենակ դուք մի ընդունեք, այլ նաև խոսքը վերաբերում է ամբողջ ընտանիքին, նաև հարազատներին, ովքեր որ շփվել են երեխայի հետ, իրենք բոլորն էլ պարտավոր էին ուշադրություն դարձնել, իհարկե առաջի հերթին ծնողները։ Մի քիչ բան կարապետյան, շատ ներողություն Տեր Վարդան, հիմա այդ մեղքերի թողության համակարգը կա, որ մարդը կա տարդերը պատմի, կիսվի, ասենք հոգեբանը հոգեբանություն չի անում, մի քիչ անկազմակերպ վիճակ է, կա այդպիսի ինչ-որ մի բան։ Այսինքն կա անհատական խոստովանության կարգ, դրանից բացի նաև կան անհատական զրույցներ, երբ որ մարդիկ գալիս են, զրուցում են անհատապես, դա նաև և խոստովանություն է, և զրույց է, բայց տվյալ դեպքում, եթե սա ընդունենք որպես խոստովանություն, խոստովանությունը արժեք ունի, երբ որ դրանից հետո փոփոխություն է լինում մարդուտ, և Աստված ներում է այն մարդուն, ով որ իր սխալը խոստովանելուց հետո պատրաստ է փոխվել։ Ես ուրեմն հանդիպեցի այսպեսի վիճակագրության, որ երկրակնդում 1,200,000 մարդ տարեկան ինքնասպանություն է կորցում և 19 միլիոն մարդ փորձում է դա անել։ Եվ 70%-ը այն մարդիկ, որոնք որ մտածում են անտատ մահվան մասին, դրանցից 15-ը ի վերջի վերջո, եթե հոգեբանի սկողության տակ են նույնիսկ լինում, իրենք ուրեմն իրակորձում են իրենց ծրագիրը։ Եվ մենք ունենք շատ ցածր ցուցանիշ, այդպես համաշխարհային արենայում առաջին ինքնասպանության թվով չինացիներն են, հետո ընդկացիները, հայերը նախա վերջի տեղում են, վերջի տեղում ադրբեջանցիներն են։
ու կան երկներ, որոնք զրոական բաներ ունեն, Հայիտի, Եգիպտոս, Ջամայկա, որտեղ ասենք ինքնասպանություն չեն անում։ Եվ 4 անգամ ավել են կատարում, ուրեմն տղաները, կան աղջիկները, 4 անգամ ավել են, եւ վերջին 10 տարիների ընթացքում երիտասարդների մոտ 3 անգամ ավելացել է ինքնասպանության ուրեմն թիվը։ Այս թվերը հուսամ, որ համենայն դեպս մեզ ու հասարակությանը կօգնեն ավելի խորը նայելու այն խնդիրներին, որոնք համենայն դեպս իմ աշխատավայրից, պատուհանից, եթե ոչ ամեն օր, ապա գոնե օրը մեջ Դավիթ Հաշենի կամրջից երևում են։ Տիկին Օրբելյան, ես ցավում եմ, շատ ափսոսում եմ եղածի համար, ուղղակի ինձ մոտ այսպիսի տպավորություն ստեղծվեց, որ աղջիկը անին, որը բավականին գեղեցիկ եւ հաճելի աղջիկ էր, երևի թե արժեքները կյանքի նկատմամբ ճիշտ չի ձևավորվել, ու դա էլ հենց պատճառ է հանդիսացել, որպեսզի նա դադարի մեզ հետ լինելուց։ Չեմ ուզում այդպես շատ կտրուկ մեղավորներ փնտրել, բայց կարծում եմ հենց ձեր իսկ ընտանիքում ձևավորված սխալ արժեքների արդյունքում բոլորը մեղավոր են, բոլորս այսօր կորցրեցինք Անիին։ Ցավում եմ, շատ եմ ցավում։ Ես նույնպես պետք է նշեմ, որ Անիի մահը իրոք շատ ցավալի է, բայց պետք է եւս մի անգամ ձեզ հիշեցնեմ, որ դուք ունեք 2 երեխա։ Կարծեմ, թե Անին այդ արարքով այնուամենայնիվ փորձել է ձեզ սթափեցնել եւ փրկել իր իրավիճակը։ Դուք այսօր այո օգնություն եք խնդրում, բայց օգնությունը միակն է։ Դուք պետք է հեռանաք ձեր ամուսնուց, ձեր սկեսրոջից, ձեր տալից, վերցնեք ձեր 2 երեխաներին եւ փորձեք 3-ով լուծում գտնեք։ Եթե Անին այդ քայլը չաներ, դուք երբեւե երևի չմտածեիք։ Դուք կապրեիք այդ տիղմի մեջ, որի հավասար բաժինը նաեւ մեղքի բաժինը ձեր ուսերին է, եւ գուցե կկորցնեիք ձեր երեխաների ապագան ընդմիշտ։ Եթե դուք կարողանաք ձեր 2 երեխաներին երջանկացնեք, գոնե այս պահից սկսած տալ ճիշտ դասիրակություն, ապրել ճիշտ հոգեվոր արժեքներով, սիրել այնպես, ինչպիսի սեր երեխաները մեզանից սպասում են, ոչ միայն ուտելիք բերեցի բուլկի չառա, այլ դուք նրա հոգին հասկացեք, որ նրանք չունենան հոգեկան խռովք, որ նրանք պարզ տեսնեն ապագան, որ նրանք չիմանան, որ ստիպված են ապրել վատ հարաբերությունների մեջ, հարբեցող հոր կամ մոր վատ արարքների համար ինչ-որ բան կրել։ Իհարկե երեխան ամեն դեպքում սիրում է իր մորը, եւ ես չեմ ուզում ձեզ մեղադրել, ես հասկանում եմ, որ դուք թանկ եք ձեր երեխայի համար, բայց այսօր սթափվեք, Անին շատ ուժեղ զանգ է հնչեցրել, ճիշտ է, իր կյանքի գնով։ Մի անգամ փորձել է, դուք չեք սթափվել։ Հիմա դուք պետք է սթափ լինեք, գնահատեք ձեր եւ ձեր երեխաների կյանքը։ Երջանկացրեք մյուս 2 աղջիկներին ձեր ճիշտ քայլերով, ձեր ճիշտ վերաբերմունքով։ Դրանով դուք կհարգեք Անիի հիշատակը եւ գուցե նրա հոգին կհանգստանա։ Երբ որ սենց արհավիր կա գալիս մեր կյանքի մեջ եւ առհասարակ, երբ որ մենք ինչ որ մի բանը մեզ սթափեցնում է, մենք պետք է դու հարցրեցիր, ասեցիր, ինչ անեմ ես, սկսի որոնել քո սխալները եւ այդ սխալները ուղղել, ինքը հեշտ ճանապարհ չի, որտեղ մենք մեր սխալները չենք ընդունում, մենք շատ հեշտ ընդունում ենք դիմացինի սխալը։ Տիկին Նունե, գիտեք, ես հիմա նայում եմ ամեն կողմից ու փորձում հասկանալ, թե խորուրդը ինչքան հեշտ է առհասարակ տալը, որքան դյուրին է դա հնչում եւ այլն եւ այլն։ Միևնույն ժամանակ ուզում ես հասկանալ, թե ժամանակի մեջ, երբ կյանքն էլ այնուամենայնիվ սահմանափակ է, որքանով դու կհասցնես այդ ամենը անել։ Ինչ եղած եղած է, գուցե եւ շատ կտրուկ հնչի իմ ասածը, բայց արի ուտես, դու 2 երեխաների համար եք դեռ պատասխանատու, ու այսօր թուլանալու ժամանակը չէ, որովհետեւ հենց գուցե որոշ առումով ձեր թուլությունը տեսնելով աղջիկը անցավ այն սահմանը, որը կոչվում է կյանքի ու մահվան։ Դուք ավելի ուժեղ ու պինդ պիտի լինեք պայքարելու համար, մանավանդ որ ասում են վտանգը կա մյուս 2 աղջիկների դեպքում էլ։ Ձեզ առողջություն ու հաջողություն։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները։ Այսօր այսքանը, մենք պատրաստ ենք կանգնելու յուրաքանչյուրի կողքին, ովքեր այսօր որևէ խնդիր ունեն։ Զանգահարեք մեր թեժգիծ 06053317, մի մոռացեք միանալ մեզ Facebook-ում եւ Twitter-ում։ Ցտեսություն։